Այսօր շատերը կարծում են, թե հին ուխտի օրենքը քրիստոնյաներին չի վերաբերվում։ Սա կատարյալ սուտ է։ Այո, կան օրենքներ, որոնք մեզ չեն վերաբերվում, որովհետև այլևս այդ օրենքները կատարելու կարիքը չկա։ Օրինակի համար զոհաբերությունը, կենդանիների զոհաբերությունը։ Չենք կատարում, որովհետև Քրիստոսի զոհաբերությունից ավելի մեծ զոհաբերություն չի կարող լինել։ Սակայն շատ օրենքներ վերաբերվում են բոլորիս։ Հիմա եկեք միասին մեկ հատված ընթերցենք Հին Ուխտի կտակարանից և խոսենք դրա մասին, տեսնենք, թե ինչ է նշանակում այդ հատվածը։ Երկրորդ օրենք, 27-րդ գլուխ։ Անիծյալ լինի այն մարդը, որը կմոլորեսնի կույրին ճանապարհի վրա, և ամբողջ ժողովուրդը թողասի այդպես թող լինի։ Նաև մեկ հատված կընթերցենք Հայտնության գրքի վերջին գլխից։ Իսկ շներն ու կախարդները, մարդասպաններն ու կրապաշտները և բոլոր նրանք, ովքեր սիրում են սուտն ու կեղծիքը, դուրս պիտի նետվեն։ Ինչ կապ ունեն այս երկու հատվածները իրար հետ։ Երկրորդ օրենքում գրված է, որ անիծյալ լինի այն մարդը, ով կույրին կմոլորեսնի ճանապարհի վրա։ Իսկ Հայտնության գրքում կարդացինք, որ բոլոր նրանք, ովքեր սիրում են սուտն ու կեղծիքը, պիտի դուրս նետվեն։ Պատկերացնենք մի այսպիսի դեպք։ Մի շատ տարեց մարդ որոշում է իր բնակարանը վաճառել։ Եվ նրանք, ովքեր պիտի գնեն այդ բնակարանը, այնպիսի մի պայմանագիր են նրան ստորագրել տալիս, որ ըստ այդ պայմանագրի տունը ոչ թե վաճառվում է, այլ նվիրատվություն է արվում։ Բոլորս էլ գիտենք, որ այդպիսի դեպքեր լինում են, երբ ծեր տատիկներին ու պապիկներին խաբելով դուրս են հանում իրենց բնակարաններից։ Կամ խեղճ գյուղացու հողատարածքին են տիրանում։ Օգտվելով նրանից, որ գյուղացին միայն հողի հետ աշխատել գիտի և ամբողջ կյանքում միայն գյուղատնտեսությամբ է զբաղվել, այնպիսի մի պայմանագիր են ստորագրել տալիս, որով տիրանում են նրա հողատարածքին։ Բոլորս էլ գիտենք, որ այդպիսի դեպքեր շատ են լինում, և ոչ թե միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարում։ Այսինքն, բոլոր նրանք, ովքեր օգտվում են մարդկանց անգիտությունից և տկարությունից, և սատության միջոցով տիրանում են նրանց ունեցվածքին, կամ ֆինանսական ու ֆիզիկական վնաս են հասցնում, Աստված սրանց կոչում է անիծյալներ և ասում է, որ սրանք թող անիծված լինեն։ Իսկ եթե ֆինանսականի և ֆիզիկականի համար Աստված սրանց կոչում է անիծյալներ, ուրեմն պատկերացրեք, թե ինչ վատ իրավիճակի մեջ են նրանք, ովքեր սատությամբ մոլորեստում են մարդկանց հոգիները, այսինքն աղանդները։ Եթե Աստված անիծյալ է համարում բոլոր նրանց, ովքեր սատության ու խաբեության միջոցով տիրանում են ուրիշի ունեցվածքին, ապա որքան առավել անիծյալ են նրանք, ովքեր տկարների և անգետների հոգիներն են մոլորեցնում, ովքեր օգտվելով մարդկանց պարզամտությունից, մոլորեցնում են նրանց և տանում դեպի կորուստ։ Եվ Հովանեսի ավետարանում Տեր Հիսուս Քրիստոսը շատ սարսափելի խոսքեր է ասում։ Եկեք միասին ընթերցենք և հասկանանք, թե ինչ է ասում Տեր Հիսուս Քրիստոսը։ Ավետարան ըստ Հովանեսի 8-րդ գլուխ։ Ինչու դուք իմ խոսածը չեք հասկանում, որովհետև իմ խոսքը չեք կարող լսել։ Դուք հոր կողմից սատանայի զավակներ եք և ձեր հոր ցանկություններն եք ուզում կատարել, թեև նա ի սկզբանե մարդասպան էր և ճշմարտության մեջ չմնաց, որովհետև նրա մեջ ճշմարտություն չկար։ Երբ որ նա սուտ խոսի, ինքն իրենից է խոսում, քանի որ նա սուտ է և ստի հայր։ Իսկ ես, որ ճշմարտությունն եմ ասում, ինձ չեք հավատում։ Տերը սկզբից ասում է, թե ինչու չեք ինձ հասկանում։ Այնուհետև պատասխանում է, որովհետև չեք կարող ինձ լսել։ Այսինքն, տիրոջ խոսքերը մարդկանց ականջների համար ծանր են թվում։ Այսինքն, մարդիկ արհամարում են տիրոջ խոսքը, մարդիկ չեն ցանկանում լսել այդ խոսքերը, չեն ցանկանում լսել, որովհետև կապված են այս աշխարին, իսկ այս աշխար ասելով ի նկատի ունենք մեղքի աշխարին, որովհետև շատերը իսկապես սիրում են մեղքը։ Մենք տեղ ենք տվել մարմնավաճառությանը, տեղ ենք տվել պոռնկությանը, տեղ ենք տվել խաղամոլությանը, տեղ ենք տվել սատությանը, պղծությանը, տեղ ենք տվել սուտ ուսմունքներին, տեղ ենք տվել մանկասպանությանը, այսինքն աբորտին, տեղ ենք տվել կռապաշտությանը, կենդանի աստծուն պաշտելու փոխարեն հազարներով իրենց կոտորում են արցանի համար,
Մարդիկ Սուրբ Պատարագներին չեն մասնակցում, արհամարում են Քրիստոսի մարմինն ու արյունը, սակայն գլուխ են կոտրում արծանի համար։ Մենք տեղ ենք տվել արծաթասիրությանը, տեղ ենք տվել որկրամոլությանը, տեղ ենք տվել հպարտությանը, տեղ ենք տվել այն բոլոր մահացու մեղքերին, որոնց մասին միշտ խոսում ենք։ Խոսում ենք, սակայն շատ քչերն են, որ պայքարում են այդ ամենի դեմ։ Քրիստոնեությունը խաղ չէ, իսկ մեր հայրենակիցներից շատ-շատերը քրիստոնյա են խաղում, ոչ թե քրիստոնյա են, այլ քրիստոնյա են խաղում։ Եթե մարդիկ լսում են սուտ մարգարեներին և չեն լսում եկեղեցուն, ապա քրիստոնեության մասին խոսք չի կարող լինել։ Եթե մարդիկ հետևում են աղանդներին և մոռանում են առաքյալների հիմնած եկեղեցին, ուրեմն քրիստոնեության մասին խոսք չի կարող լինել։ Քրիստոնեությունը եկեղեցու մեջ է, եկեղեցուց դուրս քրիստոնեություն չկա։ Բոլորս ենք մեղավոր, բոլորս էլ մեղանչում ենք, բոլորս էլ սխալվում ենք, բոլորս էլ սայթաքում ենք, բայց այլ բան է մեղքի մեջ ընկնելը և ապաշխարելը, այլ բան է մեղքը սիրելը։ Եվ երբ Աստված ասում է, թող անիծյալ լինեն նրանք, նրանց մասին է, ովքեր մեղքը սիրում են, ովքեր մամոնային են ծառայում, ովքեր գումար վաստակելու համար պատրաստ են ամեն ինչի, նույնիսկ խաբեության։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսը Հովանեսի ավետարանում հստակ ասում է, որ այդպիսիները հոր կողմից սատանայից են, որովհետև եթե Աստծո զավակներ լինեին, կպահեին նրա խոսքը, կլսեին նրա խոսքը, գոնե կփորձեին կատարել նրա խոսքը, սակայն ոչ միայն չեն կատարում, այլև ցանկություն չունեն ոչ լսելու, ոչ էլ կատարելու, այսինքն ամբողջովին տրված են այս աշխարհին, այսինքն մեղքի աշխարհին, և ամբողջովին տրված են ստությանն ու խաբեությանը։ Իսկ հայտնության գրքում ասում է, որ բոլոր նրանք, ովքեր սիրում են սուտն ու կեղծիքը, պիտի դուրս նետվեն։ Այսօր բոլորս էլ գիտենք, որ շատ բաներ խաբեության վրա են հիմնված։ Նույնիսկ երբ սովորական խանութ ես մտնում, որպեսզի մի բան գնես, այնտեղ էլ հանդիպում ես այդ խաբեությանը։ Երբ մտնում ենք բանկ, այնտեղ էլ ենք հանդիպում այդ խաբեությանը, որովհետև ամբողջ բանկային համակարգը կարելի է ասել, որ խաբեության վրա է հիմնված։ Երբ մարդիկ գնում են վարկ վերցնելու, իսկ պայմանագրի տակին մանր տառերով այնպիսի պայմաններ են գրված, որոնք նույնիսկ խոշորացույցով չես կարող կարդալ, մարդն առանց կարդալու ստորագրում է, իսկ հետագայում պարտքն ուշացնելու դեպքում պարզվում է, որ համաձայնվել է իր հողատարածքը տալ պարտքի դիմաց, այսինքն մենք շրջապատված ենք խաբեություններով։ Եթե մենք տեղ ենք տվել խաղատներին, եթե մենք տեղ ենք տվել խաբեությանը, եթե մենք տեղ ենք տվել դավաճանությանը, եթե մենք տեղ ենք տվել կեղծիքին, ապա ինչպես կարող ենք ասել, թե մենք քրիստոնյաներ ենք։ Ինչպես ենք մենք ասում, որ մենք Աստծո ժողովուրդ ենք։ Աստված Ղևտացիների գրքում ասում է, թող ձեր կշերքները ուղիղ լինեն, այսինքն որքան կարևոր բան է Աստծո համար կշերքի ուղիղ լինելը, որ Սուրբ գրքում դա շեշտված է, որովհետև Աստված ճշմարտության Աստվածն է, որովհետև Աստված ճշմարտությունն է սիրում։ Իսկ երբ մենք գնում ենք շուկա առևտուր անելու և 5 կիլոգրամ մսի փոխարեն մեզ 4 կիլոգրամ են վաճառում, սա արդեն խաբեություն է։ Երբ աղքատի ու որբի իրավունքները արհամարվում են, սա անարդարություն է։ Երբ Աստվածային օրենքները արհամարվում են, սա նշանակում է, որ մարդկությունը դեպի կործանում է գնում, սա նշանակում է, որ մարդկությունը կապվել է մեղքի աշխարհին։ Երբ որևէ մի փորձանքի մեջ ենք ընկնում, բոլորը սկսում են աղոթել, Facebook-յան էջերը ողողվում են ինչ-որ էլեկտրոնային աղոթքներով, լավ, ո՞ր էին այդ մարդիկ։ Երբ սրբերի քարոզներն ենք տեղադրում, երբ սրբերի աղոթքներն ենք տեղադրում, շատ քչերն են լսում, իսկ երբ ազգովի փորձանքի մեջ ենք ընկնում, բոլորը հիշում են, որ իրենց գլխավերևում Աստված կա, բայց թե ով է այդ Աստված, ինչու են նրան Աստված կոչում, գաղափար չունեն, գաղափար չունեն, որովհետև կամ աղանդների բարբաջանքներն են լսում, կամ էլ սեփական կարծիքին ապավինելով սուտ Աստվածներ են իրենց համար հորինում։ Եվ այս ամենը նրա պատճառով է, որ մեր ազգակիցներից շատ-շատերը հեռացել են եկեղեցուց և չեն լսում եկեղեցու քարոզը, չեն լսում այն ճշմարտությունը, որը քարոզվում է եկեղեցում։
Մարդիկ չեն ցանկանում լսել, որ այս ամենը մեր հետ կատարվում է մեր մեղքերի պատճառով, որովհետև մեր մեղքերը այնքան են կուտակվել, որ այլևս տեղ չկա։ Չեն ուզում հասկանալ, որ միայն ապաշխարությունն է մեզ փրկելու։ Չեն ուզում հասկանալ, որ միայն խոստովանությամբ եւ ապաշխարությամբ կարող ենք Աստծուն հաճելի լինել։ Երկար տարիներ է ասում ենք, որ միայն ապաշխարությունն է մեզ փրկելու։ Դեռ շատ վաղուց ասում ենք, որ ավելի վատ իրավիճակների մեջ ենք հայտնվելու։ Ասում ենք, որ եթե խելք չհավաքենք եւ չխոնարվենք Աստծո առջեւ, պիտի կործանվենք, պիտի շատ վատ իրավիճակների մեջ ընկնենք։ Տեսեք, ինչ է կատարվում ամբողջ աշխարհում։ Հիվանդություններ, պատերազմներ, խռովություններ, խափեություններ, կեղծիքներ եւ այլն։ Ինչի արդյունքն է։ Մեղքի։ Մեղքի պատճառով է այս ամենը տեղի ունենում։ Եվ բոլոր նրանք, ովքեր մտածում են, թե սա պատահականություն է, այս մարդիկ հավատում են հեքիաթներին։ Այս մարդիկ չեն գիտակցում, թե ինչ բան է իրականությունը։ Իսկ իրականությունը այն է, որ մարդկության մեղքը հասել է երկինք։ Բաբելոնի աշտարակը կառուցված է, եթե որևէ մեկը մտածում է, թե աշխարը անմեղության մեջ է, ուրեմն սխալվում է։ Բաբելոնի աշտարակը կառուցված է։ Բաբելոնի աշտարակը կառուցված է, իսկ մեծ պոռնիկը նստած է շատ ջրերի վրա։ Եվ երանի նրանց, ովքեր մինչև վերջ հավատարիմ կմնան Տեր Հիսուս Քրիստոսին, եւ իրենց հույսը Աստծո վրա կդնեն, այլ ոչ թե մարդկանց կամ այլ պետությունների վրա։ Մասնակցեք սուրբ եւ անմահ պատարակներին, որովհետեւ աշխարը կանգուն է սուրբ եւ անմահ պատարակներով։ Եթե Բաբելոնյան աշտարակը կառուցված է, ապա կառուցված է նրանց համար, ովքեր սիրում են այդ աշտարակը։ Իսկ մեր համար այն գոյություն չունի։ Մեզ համար գոյություն ունեն սուրբ պատարակներ։ Մեզ համար գոյություն ունի երկնքի արքայություն։ Մեզ համար գոյություն ունի ճշմարիտ ճանապարհ։ Մեզ համար գոյություն ունի եկեղեցի, որը 2000 տարի է իր հավատացյալներին պահում է, որը 2000 տարի է ամեն ինչի միջով անցավ, բայց անսասան մնաց, որովհետև Աստված է հովանավորում այդ եկեղեցին, որովհետև ինքը Տեր Հիսուս Քրիստոսը հիմնեց այդ եկեղեցին։ Եվ Տերն ասում է մեզ, մի վախեցեք, ինչ էլ լինի, մի վախեցեք, միայն թե հավատարիմ մնացեք։ Բայց չէ որ մենք ուզում ենք, որպեսի ամբողջ ազգով հավատարիմ մնանք Տիրոջը, որպեսի Սուրբ Գրիգոր Լուսավորչի հոտ կոչվենք, որպեսի նմանվենք մեր նախնիներին, որպեսի ամբողջ ազգով դարձի գանք եւ ասենք Տիրոջը, Տեր, ահա մենք քո ժողովուրդը, փառք քեզ Տեր Աստված, մենք քո հոտն ենք եւ քո ժողովուրդը։ Սակայն ցավոք սրտի այսօր այլ պատկեր ունենք։ Այսօր տեսնում ենք, որ խափեությունը ծաղկում է։ Այսօր տեսնում ենք, որ օդի փոխարեն ատելություն ենք շնչում։ Իսկապես օդի փոխարեն ատելություն ենք շնչում, որովհետև հայը հային ատում է։ Իսկ ատելության մեջ սեր չի կարող լինել։ Հիշենք, ինչ է ասում Սուրբ Առաքյալը. Աստված լույս է, եւ նրա մեջ խավար չկա, ընդհանրապես չկա։ Աստված սեր է, եւ եթե մենք մեկս մյուսիս ատում ենք, ապա ինչպես ենք ասում, որ մենք քրիստոնյաներ ենք։ Չէ որ միմյանց սիրելով պիտի կատարենք Տիրոջ պատվիրանը, չէ որ մեկս մյուսի հոգսը քաշելով պիտի Աստծո պատվիրանը կատարենք, չէ որ Աստված հստակ ասաց, որ միայն սերը կարող է մեզ փրկել։ Այսօր մարդիկ ամեն վարքյան սեր են ասում, սակայն չգիտեն, թե ինչ բան է այդ սերը։ Չգիտեն, որովհետև սերը արժե զրկվել է, որովհետև մարդկությունը արժե զրկեց սերը։ Ամեն բան սեր են կոչում։ Արյան երկից սկսած սեր են կոչում, բայց այդտեղ սեր չկա։ Լսեք եկեղեցու քարոզը, լսեք եկեղեցու սրբերի խորհուրդները, խրատները եւ քարոզները, եւ մասնակցեք սուրբ եւ անմահ պատարակներին։ Միայն այդ ամենին հետևելով կարող եք իմանալ, թե որն է ճշմարիտ սերը, որովհետև միայն սուրբ հաղորդությամբ կարող ենք մեր մեջ կյանք ունենալ,
որովհետև միայն Սուրբ հաղորդությամբ կարող ենք մեկ մարմին դառնալ, այսինքն Քրիստոսի մարմինը դառնալ։ Ուրեմն, թողնենք ամեն ստություն, թողնենք ամեն մի կեղծիք և ամեն կիրակի օր մասնակցենք Սուրբ և անմահ պատարագներին։ Եթե մենք ամեն կիրակի օր հասկանալով մասնակցում ենք Սուրբ և անմահ պատարագներին, ապա բաբելոնյան աշտարակը մեզ համար գոյություն չունի։ Սիրելիներ, լինենք քրիստոնյաներ ոչ միայն խոսքով, այլ նաև գործով։ Աստուն ապավինենք և ամեն օր Տիրոջը խնդրենք, որպեսի մեզ ուժ և կարողություն տա բարին գործելու, որպեսի մեզ առաջնորդի բարին գործելու։ Փառք հորը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն, փառք Սուրբ Երրորդությանը։